բոլորը մեղավոր են։ Բայց մեր պետությունը մեզ կների, կասի հանցանքը փոքր է ու կների։ Այ ո՞նց է փոքր է, ինչու է փոքր։ Եթե պատաման մոլորված ոչխար ա եկել, մոլորված ես չի եկել, հանցանքն ում է փոքր է։ Պաղե, հələ մի դու դատիր, տեսնենք ինչ է ստացվում։ 10 տարի։ Չէ, չէ մի։ Է, դու շատ քիչ բան ես հասկանում, դու մի խոսիր։ Ճիշտ է ասում, դու մեղմացնում ես։ Է, ինչու չի հասկանում, մի ամբողջ օրը գործ ունենք հետը։ Ընկերն է դրանք, լա մի դու դատիր։ Լա մի հատ սպասեք, ես եմ դատում։ Վեր կաց։ Ես եմ դատում։ Մեղադրյալը լեյտենանտն է։ Դու Պավլե Դավթյանն ես, մեղադրյալ Պավլը։ Պավլե, լեյտենանտը քեզ լեզվով կուտի, թող ինձ շուզավենը լինեն։ Դատավորը ես եմ, ու ես եմ քեզ քննում, մոտ նստիր։ Ավագ քեզ, փոխարեն ես։ Մեղադրյալ Ավագ Հովհաննիսյան, դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Այո, ընկեր դատավոր, մեղավոր եմ։ Ոչ, ոչ քաղաքացի դատավոր, ես ինձ մեղավոր չեմ ճանաչում։ Ինչու՞։ Գողը գործում է մենակ, կամ երկուսով են գործում, կամ եթե կազմակերպված բանդ է, 10-ով, 20-ով, 70-ով։ Եվ ես չեմ կարծում, թե դուք մեր մասին մտածում եք որպես բանտոր, որովհետև անհամեստություն չլինի, մինչև հիմա մենք մթերել ենք, մենք ծնեցրած և աճեցրած 50 000 գլուխ ոչխար։ Մենք ոչխար կերել ենք 30 անգամ, 30 մարդու կողմով, հենց որով, տավարածով։ Գողություն կլինի, որ դուք ինձ գող եք անվանում։ Որ այդ ոչխարները ուրիշին են հայտնի եղել միայն չորսին։ Մեր ավազը ոչ մեկից չի գանգատվում։ Ձեր Ռևազին դուք վախեցրել եք։ 100 միլիցիոներ պահակ կանգնեցրեք Ռևազի կողքին և հարցրեք, կաշառել ենք, թե ոչ։ Ուրեմն կաշառել եք։ Մեր տված կաշառքը մի 1000 ռուբլի փող է, իսկ դուք նրան մի 100 000 ռուբլի փող տվեք և հարցրեք, կաշառել ենք, թե ոչ։ Նա չի հաստատի, որովհետև ձեր միջև արյունակցական կամ հարևան բարեկամական կապ կա և նա ձեր ընտանիքներին խղճում է։ Այսինքն մեր Ռևազն է։ Այո, ձեր Ռևազն է, դրա համար էլ չի հաստատի։ Մենք մեր Ռևազի ոչխարներն ենք կերել, ձերինը չենք կերել։ Դուք բռնվել եք ձեր Ռևազի ոչխարների գողության վրա։ Եթե մենք հիմա ձեզ չդատապարտենք, վաղը դուք ավելի մեծ հանցանք կգործեք։ Երևի թե չբռնվեք էլ, դրա համար հարկավոր է ձեզ հիմա մեկուսացնել։ Այո, խնդրում եմ ինձ մեկուսացնել, որովհետև բանտում 10 օրը մեկ լողացնում եք, օրը երեք անգամ հաց եք տալիս, գիրք ու լրագիր եք տալիս։ Քո դատավճիռը դու չես մեզ թելադրելու։ Պատասխանի, դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Այո, քաղաքացի դատավոր, ես ինձ մեղավոր ճանաչում եմ։ Դատարանը որոշեց քեզ գնդակահարության պարտել գնդակահարության։ Ինչու՞։ Որովհետև մեր պետությունը բոլորին քիչ է վճարում, բժշկին քիչ է վճարում, հովվին քիչ է վճարում, որպեսզի այդ խնայված միջոցներով այս երկիրը դարձնի։